Ժողովուրդ, ջոկիկ, որ հերթական անգամ ընդդիմությունը մեզ գցեց։ Այսօր են իշխանը, ավելի շուտ կիլկին, այդ համ բոյով է կիլկի, համ դուխով է կիլկի։ Այդ կիլկան այսօր հոխորտում ասում է, Նիկոլ ուզում է մեզ մանդատներից զրկի, Նիկոլ դա քո մոտ չի ստացվելու բանման, ով որ տնի պատվան, այդ կուտ է տալի, որ ժողովուրդ նա ասի, վայ, չէ, մեր ընտրած բաներին չվերցնես հանկարծ տեթան։ Ամոթ քեզ, Նիկոլ, ոնց որ ԿՀ-ի դեմ էինք գոռում, ամոթ, ամոթ էլ գնացիք տներով։ Նարեկն էլ Կարապետյան ասում է, Ծառուկյան ինչ թողեցին, սաղ նակրուսկեն մնաց մեր վրա։ Տղա ջան, ձեզ ձեն են տվել, Նարեկ ջան, որ դուք իշխանափոխություն անեք, դուք էդ եք խոստացել, ոչ թե տաք, այդ նակրուսկի տակ մնաք։ Աչքերս քորացա, նակրուսկեն մնաց Նարեկի վրա։ Այդ հակ նորից 4-5 տարին դե աշխատավարձ ստանաք, ելնեք գաք ոնց որ Քոչարյան ենք ինան, հետո գաք ժիմ անեք, ասեք մենք ուժեղ տղա ենք։ Ես չգիտեմ, Սամվել Կարապետյանը տեղյակ էր, թե ընկավ այդ դրանց խելքին այտենց հապկա մոտը, լիքը սերժական լազուտչիկ կային, Էդգար Ղազարյանը այդ ղախպի տղեն, որ համոզում է, որ ինքը պետք է մտնի ԱԺ, որովհետև ինքը գիտես ինչ անել, այ բոզի տղա դե արի մի ասա։ Դու նստել էիր այն նարկոման գյադու այն լակոտի դեմը, նստել էիր, լեզուդ կոխել էիր քամակդ, ինչ ասես քեզ ասում էր, հետո ասում էր, ես իրան չէի նկատում։ Ոնց չէի նկատում, արա ցպնում էր դեմքին։ Այդ հալ ես ԱԺ ինչ անես, այդ աս էդի մենակով էր քեզ այդ օրը գցես սարքել այդ տրյապկա, ընդ ԱԺ-ում լիքը տենց Ալեքսանյան Վահագ այդ բիչ բոզի տղեն, այն բաքսյոր էր սյունեցել, քացով տվեց, այն մի հատ ծպտուն չանեց, արա վախենում էր, արա, արա Վահագից եք վախում Ալեքսանյան, ջոգում ես, այդ նարկոման այդ ղախպի տղուց ես դու վախում, ջոգում ես, դու այդ հալու ես ընդ ինչ արես, մի հատ կչրպեն, ձենդ կկտրես։ Ձենդ չկտրես, աշխատավարձը բան չեն անի, այդ թազա կոստյումիդ փողը չես կարենա տաս։ Այ ղախպի տղա։ Գիտեն, որ ՍԴ դիմելուց ոչ մի բան չի փոխվելու։ Ասում են, մենք գիտենք, որ ՍԴ դիմելուց ոչ մի բան չի փոխ, բայց գնալու ենք դիմենք, արա այ ղախպի տղա, արա այդ Վարդևանյան Արամը հետո պարզվելու է, որ ինքը Շտիրլիցն է Նիկոլի, Շտիրլիցն է, ինքն դե Քոչարյանի մոտ երկու անգամ ընտրություն եղել, որ բան չեղել, երկու անգամի տարբեր տեղերից էլ, որ դե այն վաղ Քոչարյանի թիմն էր լիդեր, Վարդևանյան Արամը դեպուտատի թեկնածու էր, հիմի Սամվել Կարապետյանի մոտ է դեպուտատ, երկու անգամն էլ այդ երկու անգամն է, որ ընդհանրապես ցույց դեմոկրատական երկրներում էլ ընտրություն անում են, Ամերիկայում տեսաք, Տրամպը ընտրություն արեց, հելա եկա պատերազմ արեցին։ Հայաստանում չի լինում, այդ մեն ՍԴ ասում են, գիտենք, որ բան չի լինելու, բայց գնում ենք ՍԴ։ Ում եք եշի տեղ դրա, այ ղախպի տղա արա։ Աշկիս այդ Վարդևանյան Արամին փող են տալի ամեն այդ հայց գրելու համար։ Այդ էլ հա շատ լավ փաստաբան է, բայց Նիկոլը իրավական դաշտում չի, ում տանձին է իրա փաստաբանությունը։ Նիկոլն ու իրավունքը իրար հետ ոչ մի կապ չունեն, ում է պետք իրա փաստաբանությունը։ Ասում է, գիտենք, որ բան չի փոխվել, այդ ալեն ամսի 8-ին Նարեկը Հանրապետության հրապարակը վեկալ էր, ասում էր, կամ ստե շամպայն ենք խմում, կամ քաղաքացիական ընդվզումներ ենք անում։ Նիկոլը գիշեր ելավ, ասեց, որ ոչ մի բան չի լինելու, ասին, թու արա, Նիկոլը չթողեց բանը, գժվել եք արա դուք։ Ասում են, Նիկոլը չթողեց, չենք անում։ Видите ли, կկրակի, կսպանի մեզի։ Արա որ սպանվելուց վախեն մեկ նախ չմտնեիք այդ բանի մեջ։ Հետո որ 50-60 հազար հոգի մարդ հավաքվեր, մենակ ձեզնից, որ Ծառուկյանի ու Քոչարյանի թիմն էլ գար միանար, որ դառնայիք մի 100 հազար, այդ որ մի միլիցեն դուխ կաներ կրակեր ձեր վրա։ Այս սենց են անում միլիցիա քեզ բոզի թուց, ինձ հազար անգամ տարել են քաղմաս այդ ցույցերի վաղ։ Վախ տալ այդ ճամփին են բաց թող, ասել են քո ցավը տանեմ, արա չենք կարում տուն եթանք, չենք կարում դավադիտ ենք ալել, մի բան արեք, այս բոզի թուց պրծնենք։ Չէ, տարել են, կոխել են քննիչների մոտ, ընդից են բաց թողել։ Ասել են ձեր ցավը տանեմ, մի բան արեք, այս բոզի թուց պրծնենք։ Պրծնենք, դավադիտ են եղել։ Բերնեբերան ասեցի, հայտարարեք, որ մենթերի աշխատավարձին չենք կպ։ Իրանց կռուտի տենա տուն ենք, պահում վարկ ունենք, ախպեր մի կպեք աշխատավարձից, հələ տեսեք ով կկրակի։ Այն քաձերի պիտի ենթարկվեն կրակեն ձեր վրա, այն գաճաճ դեմքերով քաձերին։ Իրանց բարեկամներն էլ են մեջ ընելու, ում վրա են կրակելու, արա։ Հələ այդ իրեք լիդերներովդ գայիք Հանրապետության հրապարակ, ոնց խոստացել եք, հա Սամվել Կարապետյան չի կարելի, բայց տնից են տանելու։ Այդից ժողովուրդը չէր թողելու տանեին։ Ու որ ինքը գար ըտե, ըտե 100,000 չէ, 150,000 կներ։ Ասեք դուխավորվեք, ասեն են մարդը իր ամեն ինչը թողե գալիս է, այդ մենք կկայնենք կողը։ Հանրապետության հրապարակում կառավարության տունն է, համ էլ հետևն էլ այդ համար 3 շենքն էլի կառավարություն։ Սա պարանիզացվում էր։ Սենց երկու հատ մեղք ա թեքած, սենց 90 աստիճանով կպցնում իրար, ոնց գցում ես մի շիպը, ոնց ուզում ես շպրտի, շիպը սենց ա։ Ալամ աշխարհում ընտրություններից հետո այդ շիպերը ցպնում են, միլիցիայքը որ վրա են տալի, ցպնում են դեմները, մտնում ա ոտները, հաճույքով, մեծագույն հաճույքով միլիցիայքը հետ են մի շաբաթ տունը պառկում են, производственный տրավմա, փողը կարգին ստանում են, շարից փորձանքից անեծքից էլ հեռու են, հաճույքով հետ են պառկում են տունը։ Ավտոների ակտերը ծակվում ա, սա քաղաքը պարանիզացվում ա, ոչ մի բան չեն կարող անել։ 700-800 հոգի ասում եք մեր ընկերներից տարը, բռնել տվեք հանգիստ տունը նստած եք տղեկ։ Այդ վաղ որ այդ բաներից գցվեր տակները չէին կարենա տանեին ձեր ընկերներին։ Քաղաքը կպարալիզացվեր, միլիցիայքն էլ կպարալիզացվեին, դավադիտ են եղել։ Դավադիտ։ Կեթար կմտներ բունկեր, կեթայինք բունկերը կշրջապատեինք։ Ինչ էր անելու վերջը։ Ինչ էր անել։ 50-60 հազար հոգով չի լինի բունկերը շրջապատել։ Հերիքա որ միլիցիայքից կեսը բան անեց։ Մի քանի հոգի արդեն ասեց որ տո դե հերիք եղավ քու գաջած լավն էլ են, Արփինը ինչ խերս արա։ Էս ինչ եք դրե հավայի, այդ մենք ՍԴ ճիշտ է, բան չփոխվելու, բայց այդ Արամ Վարդևանյանը աչքից դրա շտիրլիցն է։ Ես չեմ հավատում էլ որ սրանք ընդդիմադիր են, ոնց որ Սերժիկն է ընդդիմադիր։ Եկու սրանք էլ ասել են հոյես աև, բայց մենք այդ հոյես աևին չպիտի հավատանք, որովհետև որերորդ անգամ են խաբել։ Հիմի սրանք 5 տարի կետան ԱԺ կնստեն, հաջորդով կգա, կասի հոյես աև ընդդիմադիր եմ, ձեները կհավքի ու էլի ոչ մի բան չի արվի։ Կասեն ժողովուրդ, մեզ ընտրեք, որովհետև Նիկոլը Սևանն է արդեն տալիս Սյունիքը տվել է։ Է, տաուշտել էին տան, բռնում էին Քոչարյանի եսին որտեղ էր կպարկած էր, հանգստանում էր։ 21, 22 թվերին այդ Հայաստան դաշինքի համար աշխատել եմ, իմ ջեբից բրոշյուրներ եմ տպել, ասում էի, նայեք, սա փող եմ հավքել են, գունաբաժան, в общем, այդ ամեն ինչ արել են։ Ասում եմ, տամ, տպեք, դաշնակներ շատ եք, ցպտեք։ Վայ, ասում են, շատ կոշտ է, Նիկոլը կնեղանա արդեն։ Կկոխեմ ձեր արած ընդդիմություն արա, որ Նիկոլի նեղանալուց եք վախենում։ Վրեն Նիկոլը վախում է նեղանալուց։ Իրեքի չէ, Նարեկին էլ հետը սաղի տանելու են, փակելու են։ Հատիկ-հատիկ, թե պայմանավորվել եք, որ դուք ընդվզում չանեք, ձեզ չի տանելու Նիկոլը, տանելու է, փակելու է, սաղիդ։